Հարգելի կառավարություն, 3 հայտնի դարձավ, որ տեղի է ունեցել տրանսպորտային, տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակման հարցերով երրակողմ աշխատանքային խմբի հերթական նիստը, նշվում էր, որ քննարկվել են հարցեր երկաթուղու կառուցման և փոխադրումների կազմակերպման հարցերով. Իհարկե փոխվարչապետը, որը մասնակցում է նիստերին, այստեղ չէ, բայց կցանկանայի, եթե կա տեղեկատվություն, թե ինչ է քննարկվել և ինչպիսի պայմանավորվածություններ և առաջընթաց ունի այս աշխատանքային խումբը, ներկայացնել, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար, փոխվարչապետը դեռ չի վերադարձել, այսինքն ենթադրում եմ, ոչ թե ենթադրում եմ, այլ օթանավի մեջ է, դեռ վայրը չի կատարել օթանավը։ 3 հանդիպման մասին Ռուսաստանի Դաշնության կառավարության կայքում տեղադրվել է հաղորդագրություն, և նաև կարող եմ ասել, որ քննարկվել է Երասխ, Օրդուբաթ, Մեղրի, Հորադիզ երկաթուղու վերաբացման հարցը։ Չեմ կարող ասել, որ որևէ կոնկրետ արդյունք ունենք ցավոք սրտի, բայց ուզում եմ վերահաստատել, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է և շահագրգռված է այդ ծրագրի իրականացմամբ, և մեր առաջարկը շարունակում է մնալ ուժի մեջ, և Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է օր առաջ սկսել երկաթուղու վերականգնումը, և մենք նախկինում բարձրաձայնել ենք մեր պատկերացումները, և այդ պատկերացումների շուրջ ընդհանրության արձանագրման պահից պատրաստ ենք սկսել երկաթուղու վերականգնման աշխատանքները, և իհարկե կարծում եմ ավելորդ է ասել մեր ընկալումը, որ երկաթուղին և ճանապարհները պետք է գործեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում, և ցանկացած պահի, երբ որ մենք այս արձանագրումը թղթի վրա կանենք, այդ պահից մենք պատրաստ ենք սկսել աշխատանքները։ Արձագանք։ Պարոն վարչապետ, այսինքն այս պահին կարելի արձանագրել, որ աշխատանքային խմբի օրակարգում այս փուլում միայն երկաթուղու հարցերն են քննարկվում, և ավտոմոբիլային ճանապարհի և բեռների փոխադրման հարցերը դեռևս այդ փուլին չեն հասել քննարկումները։ 3 կոնկրետ նվիրված է եղել երկաթուղում, բայց ես չեմ ասի, և պետք էլ չի ասեմ, որ այսինքն օրակարգում ավտոճանապարհների հարցն է, ավտոճանապարհների հարցով էլ մենք պատրաստ ենք, և մեր հիշատակած արդեն հայտնի 3 անցագրային կետերը բացել, և պատրաստ ենք նոր ճանապարհային ենթակառուցվածքների ստեղծմանը, կառուցմանը լավագույն երթուղով, որովհետև դա մեր ճանապարհն է, և ենթադրում ենք, հույս ունենք դրանով մեծ միջազգային տրանզիտ նաև ապահովել, և կրկին մեր Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում պատրաստ ենք րոպե առաջ սկսել այդ ճանապարհների բացումը, վերակառուցումը, կառուցումը, և այստեղ քաղաքական կամքի բացակայություն կամ դեֆիցիտ չունենք։